Պարոն Աշակյան, քանի որ ձեր վրա է դրված ազգային ժողովի նախագահի պարտականությունները կատարելը, մի հարց. Հունվարի 13-ին ազգային ժողովի նախագահը մի կարգադրություն է ստորագրել, որի համաձայն աշխատանքային այցով 2022 թվականի հունվարի 13-ից 15-ը Մոսկվա գործուղեր ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանի եւ դրա համապատասխաններ նաեւ գործողման ծախսեր եւ այլն եւ այլն։ Ռուբեն Ռուբինյանը Մոսկվայում ամսի 14-ին հանդիպել է Թուրքիայի բանագնաց Քլչի հետ։ Ռուբեն Ռուբինյանը ազգային ժողովի կողմից է բանակցություններ վարել Մոսկվայում Քլչի հետ, թե ինչ այլ նպատակով է Մոսկվա մեկնել ազգային ժողովի իբրև փոխնախագահ, ազգային ժողովի նախագահի կարգադրությամբ ազգային ժողովի բյուջեի հաշվին։ Պատասխանեք, պարոն Արշակյան։ Շնորհակալություն հարցի համար։ Պարոն Մանուկյան, ինչպես գիտեք, պետության կողմից բանագնացը ներկայացված եւ ըստ այդմ բանագնացի գործողման ծախսերը նույնպես պետությունն է օգնում։ Շնորհակալություն հարցի համար։ Արձագանք։ Պետության կողմից բանագնացը անկեղծ ասած փորձեցի մանգալ գտնել, թե ինչ որոշման կարգադրության հիման վրա է Ռուբեն Ռուբինյանը նշանակվել բանագնա։ Ինչպես օրինակ Թուրքիայի կողմից հասկանալի է Էրդողանի հրամանագրի համաձայն, որով այդտեղ չգտա, բայց պետության կողմից ազգային ժողովը լիազորել է արդյոք ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանին բանագնացի իբրև Հայաստանի Հանրապետության անունից բանակցություններ վարել Թուրքիայի հետ։ Ազգային ժողովի խորհրդում այդ հարցը քննարկվել է, որ գործողում է Ռուբեն Ռուբինյանին Թուրքիայի հետ բանակցություններ վարելու։ Հասկանում եմ, որ Ռուբեն Ռուբինյանը բանագնաց է, արտգործնախարարի մամուլի քարտուղարի մամուլին տված կարճ պատասխանի հիման վրա է հանրությունը մինչև հիմա տեղեկանում, որ Ռուբեն Ռուբինյանը բանագնաց։ Արգելի գործընկեր, ընդհանրապես յուրաքանչյուր բանակցության ժամանակ գոյություն ունի պատվիրակություն, գոյություն ունի պատվիրակության ղեկավար, գոյություն ունի համապատասխան ընթացակարգ, թե ինչ օրակարգով, ինչ ժամկետներում, ինչ ֆինանսավորմամբ է գործողում այդ պատվիրակությունը տվյալ երկիր։ Այս դեպքում նույնպես այդ բոլոր պրոցեդուրաները պահվել են, եթե ձեզ հավելյալ որևէ հարցը հետաքրքրում, կարող ենք աշխատանքային կարգով քննարկել ձեր հարցերի պատասխանները կստանաք։ Շնորհակալություն։